Զոհեր չկան, կա մարմնական վնասվածքներ ստացող նախնականում 2 հոգի, որոնք գտնվում են Գյումրու բժշկական կենտրոնում։ Նրանց վիճակները հիմա ճշտվում է, ինչպես են գտնվում։ Նախնականով ոչ ինչ չեն կարող ասել, հետաքննությունը ցույց կտա մեղավորության աստիճանը։ Պետրոսյան Կարապետի մոտ կա կրծքավանդակի հետազոտման փուլում էր ինքը ու ախտորոշվել է կրծքավանդակի աչքի սալջարդ ու մարմնի տարբեր հատվածների սալջարդ վերքեր։ Հիվանդին կատարվել է սոնոգրաֆիկ հետազոտություն, ռենտգենաբանական հետազոտությունները, այնտեղ աջ կրծքավանդակի 17-րդ կողմի փակ կոտրվածք է առանց թոքի վնասումի, ներքին օրգանների կողմից ոչ մի պաթոլոգիա չի հայտնաբերվել, հիվանդը ստանա ստացիոնար բուժում։ Մյուս հիվանդը Այվազյան Մարուսյա Ռուբենի նման ձևով հետազոտվել է, կատարվել է կրծքավանդակի կոնքի ոսկրերի ռենտգենաբանական հետազոտություն եւ սոնոգրաֆիկ հետազոտություն, այդտեղ պաթոլոգիա չկա, կա մարմնի սալջարդ վերքեր, վերքերը մշակվել են, հիվանդը նույնպես պիտի մնա ստացիոնար բուժման հետազոտության տակ։